Gela Türkiye'ne selam, bu çözler iş zaten. Ağrı tüm kilometre gela, hafırmez. İş kötü yani. Ben alı boşluğu kentler çıkıyor. Versin kız, masma gitsen eve verek. Öyle çıra kaç orna. Egel, dur. Az kız bir orman içsetten beni kısan yok hiç. Çep, verek. Islama var. Masma gitsen bu olur gorza uçsun edin. Evele mamın ateş getir. Cabrail ol. Bu olur imaj ki saracak. Gümbe arot. Nere samana git sadarır. Այսինքն այդ արոտավայրերից ձեր գյուղացիները չեն կարող այլևս օգտվել։ Ոնց կարող, կարող օգտվել, բայց կռու պահակենքաներով օգտագոր չեն տվել ցուրքին։ Ռուս ամենապահները հլա դերակայված չի սարել, դունա դերակայված չի, ռուսներն են դրոշակցին դրանց, ոչ մանազավայր։ Վարելահող է։ Չէ, սարել է հլա։ Վարելահողը սարի տակն է։ Միայն արոտավայրերը։ Այո։ Բայց բնակիչները այդպես վախեցած չեն։ Վախեցած է, վախեցած չեն, ոչ չեն վախեցած։ Վախեցած չեն, հիասթափված են, լարված են, բոլոր իրադարձությունների համար։ Զգոր ենք, բայց պետք են։ Իմ գլխավորության, բոլորն էլ իմ գյուղերին, իմ ջոկատ արել, իմ հետ միասին մասնակցել են պատերազմական բոլոր գործողություններին։ Սյունեցի, ես տեղ չի կոտրվել, ու չի կոտրվել։ Միշտ զգոնալինելով, միշտ պահելու։